Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արթուր Վանեցյանի որդին 3 նշանադրվել է։ Այս մասին տեղեկանում ենք վերջինիս կնոջ էջից։ Համացանցում հայտնվել են կադրեր նշանադրությունից, որը տեղի ունեցել ընտանեկան նեղ մթնոլորտում։ Նշենք, որ Արթուր Վանեցյանի որդին ընդամենը 21 տարեկան է, չնայած երիտասարդ տարիքին նա նման լուրջ քայլի գնալու որոշում է կայացրել։ Հավելենք, որ Արթուր Վանեցյանը 3 երեխա ունի, կնոջ Նոնա Վանեցյանի հետ ծանոթացել են դեռ դպրոցական հասակում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։